Մեր երկրում հակամանրային դեղերի նկատմամբ կայունության հսկողության և կանխարգելման ուղված ռազմավարական նախագիծ է մշակվել, հաշվի առնելով, որ դեղակայունությունը ամբողջ աշխարհում հանրային առողջապահական լուրջ խնդիր է. Հակաբիոտիկների նշանակումը եւ ընդունումը երևի թե այն եզակի դեպքերից է, որ անհատը կարող է ընդունել դեղ, իր վրա որևէ բացասական ազդեցություն չունենա, բայց այդ իր դեղ հակաբիոտիկի ընդունումը հանրային լուրջ վտանգներ կայացնի։ Հակաբիոտիկ նշանակվում է միայն բժշկի ցուցումով, եւ եթե այն կիրառվի ճիշտ դեղաչափով եւ ճիշտ տևողությամբ, դեղակայունության առաջացումը հնարավոր է կանխել։ Հաճախ են դեպքեր, հակաբիոտիկը խմում են ցուցված, երրորդ օրից լավ են, այլևս չեն շարունակում։ Միջդեռ սա շատ սխալ է, քանի որ այդ կիսատ թողած հակաբիոտիկի պարագայում մանրերը, որոնք մինչև վերջ չեն ոչնչացել, այլ ավելի հնարավորություն են ստանում այդ հակաբիոտիկի հանդեպ դառնալ դեղակայուն և փոխանցել շրջապատի անհատներին։ Հակամանրային դեղերի նկատմամբ կայունության զարգացման խնդիրը աշխարհը անվանում է լուռ համաճարակ, որի կանխարգելումը պահանջում է համատեղ և արդյունավետ աշխատանք։ Նախագծի մշակման նպատակով առողջապահության նախարարությունում ձևավորվել է աշխատանքային խումբ մի քանի գերատեսչությունների և միջազգային կառույցների ներկայացուցիչների ներգրավմամբ։ Բավականին համապարփակ է եւ ներառում է համալիր միջոցառումներ ուղղված ինչպես առողջապահության, այնպես էլ գյուղատնտեսության ոլորտում հակամանրային դեղերի սպառման դիտարկմանը, այդ դեղերի նկատմամբ կայունության, ուրեմն ծրագրերի ներդրմանը, տարբեր իրազեկման միջոցառումներ, ինչպես մասնագետների, այնպես էլ բնակչության շրջանում ուղղված է նաեւ առանձին բուժ հաստատություններում բուժման օպտիմալացմանը։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, եվրոպական տարածաշրջանի 28 երկրում իրականացված տնտեսական հաշվարկի հակամանրային դեղերի ռացիոնալ կիրառման դեպքում 51%-ով նվազում են մահացության դեպքերը։ Գյուղատնտեսության մեջ կիրառվող հակաբիոտիկները նույնպես ազդեցություն ունեն եւ մանրերը ընդհանուր, որոնք մենք կիսում ենք կենդանիների հետ, կարող են դեղակայուն դառնալ եւ գյուղատնտեսության կիրառված հակաբիոտիկների ազդեցությամբ մարդը հիվանդանա դեղակայուն ձևերով եւ այդ է պատճառը, որ այս ոլորտում նույնպես վերահսկվում է հակաբիոտիկների նշանակումը։ Բժիշկը նշում է, քիչ չեն դեպքերը, երբ ինքնաբուժմամբ զբաղվելով անձը ոչ նպատակային է օգտագործում հակաբիոտիկը և բուժօգնության դիմում արդեն բարդացած փուլում, ինչը անթույլատրելի է։ Նարեվ Ոսկանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։